Բարև ժողովուրդ, այսօր խոմում ենք Maniqraft Վիժիվանիա, որ ես ստեղծեմ, հեսա ես արդեն մի հատ ստեղծել եմ։ Մտնենք կայֆոտ, դզում էլի Maniqraft-ը, հետարքի տենց Վիժիվանիա կխաղանք, տուն տենց բաներ կանենք, թելմել կսարքենք, կարավա տենց էլի, որ հետարքի լինի ու մասերով առաջին սերիա, երկրորդ սերիա, եթե կան դիմանամ, ստեկան, եթե մեզ պեջի տրանք, այս մասը, սա խանենք այս վերովը, էլ այդ եք վրանք, դինակ ինչ կա չկաստե, դոզեց ես թունելա, սեի գրիկ ետա չգիտեմ ինչ ադամոնը, հետա ջարդ է, սի թունելա, դզեց, կովստե հենց ստե սարքենք ժողջամեր տունը, բան լավայ կողը, համեզ լավա պետ կգա, ու ժողջան ես մոդով եմ խաղոմ, ճիշտ ասած հեսա կարակիմ շորերը տենակ հեսա, կայֆը շորերը մի խոսքով, կանք որ կրիկետը ջարդելա, տեղից բանը վեկալ ենք, հիմյատեսի դնենք ստե, ու դրեց ստե լիկա տենց բաներ կան, հետո քոմերում դու գրելու եք դու ես բանարը հետ, դու ես տենց ջարդը, որ հեշտ լինի, ժորջան դու ապա սխալվում եք, եթե տես բան եք գրելու, ես ընդհամենը վրում է ու տեսա, կամ ես պասը սում հակեմ, ա դուր կբա, այարա, ուզուր է կանարում, սիրում կբան կանանք, հետո պետեր տենց կշարենք, կաղա սուվի կրաղթ է խաղամ, հետ էլա կայֆոտ խաղ, տել եմ խաղացե, սե դզեց հերիքեց, կանք ստյանք ստենք ջարդենք, սկզմական մատ բան անենք, դզնեք ես տան մասերը, այս չի գիտեմ, բայց ալմա օնլայն խաղալ, եթե գիտեք օնլայնի ձևը, համեցեք մեզ սիրով կնդունեմ ձեզ խաղալ, կավը գորոն է խաղամիքոն, չի գիտեմ, իրանց պիտի հարցնեմ, եթե խաղան, իրեք օնլայնի ձևը, բայց եթե չի գիտեմ, հեսա ժողջան, հեսա սենց կանենք, կամա եսի մեր կլի պահեստը, որ կանանք ստուպ տենց բաներ վերցենք, անակ, նե ինչ էր, տենց ածուղ, մածուղ, որ կանանք բան սարքենք, տենք ջարդենք, այս պետք կա, շարենք, ժողջան, որ առնձ Վիժիվանիա խաղայի, բայց նաց հետ արգի չէ լինի, ես որ առնձ Վիժիվանիա խաղում է, իմ աղբերների հետ, մենք գիտեք ինչ տուներ է սարքում, ես իմ աղբերներով միատ մեծ պալատինգ է սարքում, դեկոր բան լիկ տենց տեղեր ենք սարքում գյուղ տենց էլի, ու վիդեր ենք ծում, ֆրիֆեր ենք դաժե խաղացել, լավ ապեր ենք ունեց, բայց էլ չենք խաղում, հիմա ես եմ մենակ հիմա բան խաղում, Maniqraft, դուզուս, որս ծարը կակրազեք բան կանենք, ճարդ ենք, պակենք, ոնց հելնենք, ստե միատ բան կսարքենք, աշտի չոն, սմակ մոսերն է պակե, այս ոտ պակեն բո, սենց, այս թուպերն է մեզ պետ կգա, դրամ ջաղթենք, ու ծար, ու մեզ համար տենց պետեր ստեղծենք, եսի կավալնի մեր պահեստը, հատ,
That's all real. Oh, this does it. Weiter ist mir Peter, ihr Gott da toll ist, der hingert da toll ist wieder, denn wir sind hier von Kratze. Oh, das ist, da ist Peter da toll ist, und gar nicht da ist ein Bannes Arkeng. Oder mein Nacht schon in das Mädchen? Nein, ich geh hier dran. Oi! Ach, geil, ich bin. Tschau, das ist. Weißt du, was dem Erzählungssaal ging? Das ist keine Strecke. Das ist Jurgen, das hat er aber nicht zu Arre gegangen, wo ich hier war, in Ninja. Jurgen, ich muss noch gleich hier den Eckbauer, der Gerweck anliegen. Liegt das Panel, du? Du mich auch hier alle, du im Anliegen. Georgia mi hoki bazar tagrvek maxezi samper alikin hasni haul bajanort goroi alikna Ես ոնց են անում, որ մտնում է այդը ստե, ստե, իսի դրմ է այդը ստե, իսի հանում է այդ դրձեց, որ ես ոնց են անում է սենց, սենց, իմ ջոգելով, ո, ու կարանք սենց հանենք, հետ բեջի, կան սենց, սենց, ու սենց լիկը պետեր անենք, եսի, ինչ-որ միատ, չիտեմ իչա, մի բան այլի Այս դրոնք շոտ կարվոր ենք այն եք վերցենք ու այսի որ այս դրիպոն պիտի չէ պակի Այդեք սնս չարտենք լիմանտ Մեկը տնգում ենք ստե, մեկը ստե Այլ չորձը ունեմ դզեց Այս հարին կարանք խապենք լիմ Ովարը Դենանք ինչ ատ ալիս միս Իս աստե դենանք ինչ այլի Ստե մի ատ կսարկեն Ստեմ իմ է լավա այմ այցորը լավա զբան էր վերցենք Արե դալը կայն է կիսի մի ատ դենենք մեր պահեստնոցը Ես էր չէ հա Դնենք ես, հա, սի դնում ես այս ես, արով ուզում է դենով ոնց են ինի սարքում Հա, այս է ուզում, ուջան, ուզում է դպես են սարքեմ Ու, սենց, սենց Հաստում ունացածը մննա Մեզ պետք է մոտ այս ենց հանենք Սա այս մասից է կջարդ եմ Մեզ պետք է գրանք Սա կտենակ ինչ եմ սարքում Որ այս ոնց կնենք հելին միոտ դզվի լույսը լնի Հանչ երևում Հանչ սենց է լանենք Եկանա պետ սարկենք Չոր եսի պետ չորդենք Կանան կլը մի հատ եկ դրանով չորդենք Մենակ տա էլի մի հատ գոնը մի հատ տա Ահա, եմ ինչպ ժորդի Հմմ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 
Առաջ ստավեց արա, եկեքով լավ դրանց ջարդ ենք մի հատ։ Չէ, քանի ատա, ոնց են կացին սարքում։ Արա, ոնց էր։ Արա, չեմ հիշում բոբշե։ Իր կատնից, հալավ հիշա։ Մեզ սենց ապետք, մի հատ է ջարդ ենք կլնի։ Համ, լավ ջոկա, ստե պիտի գանք մի հատ։ Առաջուց գանք մած պետից սարք ենք ենի, որ մեզ տա, դենց չի տա։ Գալիս ենք ստե, միատ ստե ենք դնում, միատ ստե, միատ ստե, միատ ստե, այսով ա։ Ինչ տվեց։ Մեր արա։ Ագոն է նետ մետ տար, դուզ է ոսկոր ու նետ։ Այդ ոնց է արի։ Ա, գալս ենք ստե, սենց, ատե ստե, ու իմ ջոգելով միած ստե, միած ստե, միած ստե, ահա, դուզեց, միած ստե, միած ստե, խինգա։ Իստե, կարանք է մի հատ է սենց անենք, մի հատ սենց, սենք, այկ ես տանք ստե, հատ է, կանիք սենք, լակ, իտես դուս անենք, վերցենք, մի հատ է վերցենք, վերցենք, լավով ես անել, լավով, կանք ծենք ստե, ես սիբիրենք դրա տեղը, դամնատի, հողամանա, կարանք դնենք տեղը, եսի դնենք ընդե, դնենք, որ ասկան լավը, դրանք կարող ենք վերցենք, առա շանտաղա։ Եվ կանյանը, դուզեց թույլ, մա դրանք ջարդին կարանք բան ունենակ։ Այդ ոնց էին անում, որ այդ ոնց է միատ սենց, միատ սենց, ոյ, ջոգը, միատ է, այլ ածող չունենք, ասպեր միատ կանք ստե դնենք, ես մի հատիկ ու դրանք սկսեն ջարդ, որ ես կապ լիկ հիշտ, ոն է իրկատ սենց մնար։ Մենակ ես քանը լինի ու պակ ենք ես մասերը։ Շոպ, բեր շոպ, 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 բարմա հեսը։ Հիճան հիշասնեմ այքերը անպայման գտնեք կբաժարդագրվեք ալիքիս։ Ես է կողը հասնեմ իչև, հասնեմ 1000 ֆոլով։ Հոգիս կտասմը հազովոյի որը չիվ կրակիմ հոր։ Բայ երոնի չէ մի որում հասնի հազար։ Որը դզեց ես կան նա։ Մենակ իրան չլնի։ Վու, դզեց, մնաց ես մեկը։ Արա դուսի ինձ իսկներ։ Կրինք լստը դինք էլի ածող կան դեմի հատ։ Կանքիս կանքիս